Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Արդեն մեկ ամիս է Հայաստանը գտնվում է փաստացի պատերազմում, ներքաղաքական, ինչպես նաև արտաքին քաղաքական տարբեր ասպեկտներ կքննարկեն քաղաքական գիտության Հայաստանի ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Ըստ էության, պատերազմի մեկ ամիսը ամփոփեց Վաշինգտոնյան բանակցություններով, և թեև տեսակետը հնչում, որ դա ավելի շատ ներքին սպառման համար է, այնուամենայնիվ որոշակի շեշտադրումներ թե Օբրայենի և թե Թրամփի ի նպաստ հայերի են խոսում, ձեր տպավորություններ և մեկնաբանությունները այս հանդիպումից։ Տեսեք, կարծում եմ, որ իհարկե Թրամփը գուցե նաև ինչ-որ ճապով շահագրգռված է հերթական հաջողություն արձանագրել, չնայած վստահ եմ, որ անձամբ ինքը երևի շատ հեռավոր պատկերացում ունի ընդհանրապես հարավային Կովկասի մասին, այլ չեմ ասում Հայաստանի, Ադրբեջանի, առավելևս Արցախի։ Ամեն դեպքում, բայց Միացյալ Նահանգները համանախագահպետություն են, և մենք տեսանք, որ կարծես թե ինչ-որ հերթականություն կա սկզբում օգոստոս-հոկտեմբերի 10-ին, դա Ռուսաստանն էր, 11-ժամյա բանակցություններ, հետո կարծես նախագահ Մակրոնի անձնական ջանքերը, օգոստոսի 17-ի երեկոյան համատեղ հայտարարություն, և հիմա Միացյալ Նահանգները կամ Միացյալ Նահանգներում բանակցություններ, ընդ որում հետաքրքիր է, որ դրանք տևեցին մոտ կարելի ասել 3 օր կամ 2.5 օր առնվազն, որովհետև հոկտեմբերի 23-ից են սկսվել։ Ամեն դեպքում բոլորս ենք հասկանում, որ ռազմական գործողությունների որևէ քիչ թե շատ կայուն դադար կարող է լինել միայն այն դեպքում, երբ Թուրքիան որոշի, որ ռազմական գործողությունները դադարում են։ Հիմա Թուրքիան որոշելու համար բնական է, որ չեն կարող հույս դնել բարի կամքի վրա, իսկ այստեղ երկու տարբերակ կա, կամ ռազմական ճնշում, կամ տնտեսական։ Հիմա տնտեսական ճնշման մասով թերևս Միացյալ Նահանգները ինչ որ հնարավորություններ ունի, չմոռանանք, որ 2 տարի առաջ, երբ ամերիկյան քահանաներից մեկը Թուրքիան ձերբակալվել էր, որոշ պատժամիջոցներ հայտարարվեցին, և ի վերջո Թրամփը հասավ նրան, որ Թուրքիան հարկադրված էր այդ պաստորին բաց թողնել, հիշում ենք նաև Թրամփի ելույթները, որ ես ոչինչ չհասնեմ թուրքական տնտեսությունը, և այլն, և այլն։ Այս առումով տնտեսական ճնշում գործադրելու առումով Միացյալ Նահանգները ունի լծակներ, այդ թվում նաև Եվրամիությունը, բայց Եվրամիության խնդիրը նաև, որ այնտեղ որոշումները ընդունվում են 27 պետությունների միաձայն ձայներով, իսկ մենք գիտենք, որ այս պայմաններությամբ Թուրքիան ունի պաշտպաններ Եվրամիությունը, մասնավորապես Գերմանիան, Իտալիան, Իսպանիան, որոնք նույնիսկ դեմ են, որպեսզի Հունաստանի և Կիպրոսի հարցով Թուրքիայի նկատմամբ պայմանջոցներ կիրառվեն։ Հիմա Միացյալ Նահանգները ինչքանով հստակ ուղերձներ է հղել Թուրքիային, որ կփորձի պատժամիջոցներ կիրառել, ընդ որում նշեմ, որ Միացյալ Նահանգների նախագահը հնարավորություն ունի, այսպես ասենք, հրամանագրերի միջոցով որոշակի պատժամիջոցներ կիրառել առանց սպասելու ներկայացուցիչների պալատին կամ սենատին, որը շատ ավելի երկար process է։ Դա դժվարանում եմ ասել, սակայն փաստը նաև, որ հրադադարը չի պահպանվում, դա մենք բոլորս տեսնում ենք։ Եվրամիության հետ կապված նշեցի, որ դա բավականաչափ բարդ գործընթաց է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա թերևս այս պահին Ռուսաստանը սահմանափակվում է երկու բանով. առաջին՝ մատակարարումներ Հայաստանին, և երկրորդ՝ կարծես թե կան տեղեկություններ, որ ինչ-որ հարվածներ են հաստվում Սիրիայում գտնվող թուրքամետ ուժերին։ Բայց մյուս կողմից էլ, երբ նայում ենք դեպքերի ընթացքը, և նաև այսօր Ադրբեջանի նախագահի բավականաչափ ռազմաշունչ ելույթը մի քանի ժամ առաջ, կարծես թե նշված քայլերը բավարար չեն, որպեսզի Թուրքիային պարտադրվի ռազմական գործողությունների դադարեցում, և ըստ այդմ մենք տեսնում ենք ռազմական գործողությունների շարունակում։ Նաև խնդիրը նրանում է, որ տարբեր փորձագետների կարծիքով, որ այս պահին Ռուսաստանը աշխարհաքաղաքական իմաստով չի կարող մտնել, այսպես ասած, երրորդ ճակատ ունենալով տարբեր Սիրիա, ունենալով խնդիրներ Վրաստանի, Ուկրաինայում, այս պահին որպես գերտերություն, նաև ռեսուրսների առումով, հաշվի առնելով թե COVID-ը և թե նավթի գների անկումը, ի վիճակի չէ նաև այս ճակատում մտնել ակնհայտ բացահայտ առճակատմամբ Թուրքիայի դեմ, և այստեղ նշանակալի դեր է խաղալու Միացյալ Նահանգները։ Թրամփը հայտարարեց այն մասին, որ հնարավոր է, որ խնդիրը լուծվի Կոսովոյի տարբերակով, և այս հայտարարության վերաբերյալ կարծիքները ևս տարբերվում են և կիսվում են, ոմանք գտնում են, որ դա պարզապես օրինակ էր, և մյուսները գտնում են, որ ինչ-որ իմաստով հնարավոր չէ դա կիրառել այդ նույն սցենարը, թեև այդ սցենարն է թերևս միակ լուծումը այս հակամարտության։ Կոնկրետ ինչ վերաբերում է Թրամփին, ապա համանայն դեպս գոնե առաջիկայում ես բացառում եմ, որ Թրամփը կամ ով լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ, ճանաչի Տեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Ինչ վերաբերում է հիշատակումներին, գոնե ես այսպես հասկացա, որ Թրամփը պարզապես փորձում էր, այսպես ասած, ցույց տալ իր հաջողությունները արտաքին քաղաքականության մեջ, և ասում էր, որ Արցախի հարցը հեշտ հարց է, ինչպես Կոսովոյի Սերբիայի հարցում ինչ-որ հաջողությունների հասա, այդպես էլ այդտեղ կհաստեմ։ Չնայած նախ պետք է ֆիքսել, իսկ ինչ հաջողությունների հասել Կոսովոյի և Սերբիայի հարցում, այո, երկարատև ջանքերից հետո, որտեղ նաև
ակտիվորեն Գերմանիայի միացյալ նահանգների նախկին դեսպաններ ներգրավված, հաջողվեց այդ երկու ղեկավարներին բերել Վաշինգտոն և ստորագրել համաձայնագիր, սակայն եթե նայում ենք այդ համաձայնագրին, դա ընդամենը տնտեսական որոշակի հարաբերությունների նորմալացման ուղված, այսինքն խորքային առումով ոչ մի հարցը Սերբիայի և Կոսովոյի միջև չի լուծվել, և դրան գումարած Թրամփը ինչ-որ պրո-իսրայելական բաներ մտցրեց այդ պայմանագրերի մեջ, Իսրայելի ճանաչում և այլն, և այլն, և այլն, բոլորս հիշում ենք Սերբիայի նախագահի զարմացած հայացքը, երբ Թրամփը հայտարարում էր, որ Սերբիայի նախագահը համաձայնվել է սահանել նանել. Դրա համար մտածել, որ Միացյալ Նահանգները Արցախի Հանրապետության անկախությունը կճանաչի գոնե կարճաժամկետ հեռանկարում, չեմ կարծում իրատեսական է, իսկ քանի որ ռազմական գործողությունները ընթանում են, հասկանալ է, որ հիմա պետք է հասկանալ, թե ինչ է հնարավոր անել առաջիկա օրերին կամ շաբաթներին, այլ ոչ թե պլանավորել այ գուցե մի քանի տարի կամ մի քանի ամիս հետո ինչ կլինի։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի մասով, բացի նրանից, որ իհարկե Ռուսաստանում խնդիրներ կան, և ակնհայտ է, որ այդ խնդիրները վերաբերում են Բելարուսին, որը Եվրասիական տնտեսական միության անդամ է։ Անհասկանալի վիճակ է Ղրղիզստանում, որտեղ խորհրդանական ընտրություններից հետո մի շարք գործընթացներ տեղի ունեցան, նախագահը հրաժարական տվեց, հիմա այնտեղ կան նոր վարչապետ, Ռուսաստանը կարծես այնքան էլ գոհ չի, հայտարարեց, որ դադարեցնում է տնտեսական օժանդակությունը, հետո Ղրղիզստանի նախագահը գնաց Մոսկվա։ Այսինքն, եթե վերցնում ենք Եվրասիական տնտեսական միությունը, որը 5 պետությունից է բաղկացած, ապա ակնհայտ է, որ այժմ 3 պետություններ խնդիրներ ունեն, նկատի ունեմ Հայաստանը, Բելարուսը և Ղրղիզստանը։ Մյուս կողմից հիմա նոյեմբերի 1-ին Մոլդովայում ընտրություններ են, Ռուսաստանը արդեն պարզ հայտարարում է, գոնե արտաքին հետախուզության ղեկավարի բերանով, որ Արևմուտքը պատրաստվում է հերթական գունավոր հեղափոխությունը Մոլդովայում, դա չպետք է թույլ տալ, իսկ դա թույլ չտալու համար հասկանալի, որ անհրաժեշտ են ռեսուրսներ։ Նույնիսկ անկախ նրանից հավատում ենք, որ Արևմուտքը ինչ-որ բան պատրաստում է, թե չի պատրաստում, պարզեւ որ Ռուսաստանին պետք են որոշակի ռեսուրսներ։ Սակայն այստեղ իմ համար սկզբունքային ոչ այնքան ռեսուրսները, այլ մենք Ռուսաստանը ունի, թե չունի կամ կցանկանա, թե չի ցանկանա։ Պարզեւ որ Թուրքիայի հետ արժակատման գնալ հիմա այնքան էլ ցանկալի չի, բայց արդյոք դա ընդհանրապես սկզբունքորեն Ռուսաստանին պետք է։ Չմոռանանք, որ ինչքան Թուրքիա, ՆԱՏՕ, Թուրքիա ԱՄՆ հարաբերությունները սրվեն, դա բխում է Ռուսաստանի հենց ռազմավարական շահերից, որովհետև դա նշանակում է, որ մի շարք կարևոր տարածաշրջաններում, առաջին հերթին Մերձավոր Արևելք և երկրորդ Սև ծով, Միացյալ Նահանգները զրկվում է իր քաղաքականությունը առաջ մղելու կարևոր գործիքներից։ Հետևաբար ես հիմա գրեթե վստահ եմ, որ ինչքան Էրդողանը կոշտ հայտարարություններ անում Միացյալ Նահանգների հասցեին, հիշենք Երևան նրա արտահայտությունը, որ ամերիկացիները պահանջում էին հետ ուղարկել S-400-ը, սակայն նրանք պետք է հասկանան, որ մենք տոհմա ցեղային միավորում չենք, մենք պետություն ենք, ինչքան Թուրքիա ԱՄՆ հարաբերությունները լարվեն, այնքան դա Ռուսաստանին ձեռնտու է։ Հասկանալի է, ոչ իհաշիվ հարավային Կովկասում ցեփական դիրքերի ամբողջական կորստի, սակայն ինձ թվում է մեր խնդիրը նաև, որ մենք հստակ չենք հասկանում, իսկ որն է այն կարմիր գիծը, որը Կրեմլը կհամարի հարավային Կովկասում իր դիրքերի ամբողջական կորուստ և ըստ այդմ ինչ-որ քայլեր կդեռնարկի։ Արդյոք այդ կարմիր գիծը սեպտեմբերի 26-ի դրությամբ շփման գծի պահպանումներ, ակնհայտ է, որ ոչ, որովհետև հիմա շփման գծը խախտված է, և մենք ինչ-որ շատ մեծ ճանկեր Ռուսաստանի կողմից շփման գծը վերականգնելու ուղղությամբ չենք տեսնում։ Նման քանոր խոսեցինք Միացյալ Նահանգներից, այս խնդիրները նաև առաջացան նրանից, տեսեք դուք ասում եք, որ որքանով ակտիվ դերակատարություն կունեն այս տարածաշրջանում Միացյալ Նահանգները, սակայն Միացյալ Նահանգների խնդիրը նաև նրանում է, որ այս համաշխարհային անվտանգության ստատուս քվում խախտվեց նաև Միացյալ Նահանգների այդ մի կողմ քաշվելով մեկուսանալու քաղաքականությամբ, և բնականաբար որ տարածաշրջանում, որտեղ երբ մի ուժը աշխարհ քաղաքական կարևոր կենտրոնը մեկուսանում է, ինքնա մեկուսանում է, էսկալացիաների այս խնդիրների այս էսկալացիաների քանակը, դրա մասին է նաև վկայում, այս մասին, որ դատարկ տեղը լցվում է պարտադիր մեկ այլ ուժով, և այդ ուժը այժմ հավակնում է լինել Թուրքիան։ Որքանով Միացյալ Նահանգները կարող են հասկանալ կամ իզորու են հասկանալ կամ հասկանում են, գիտակցում են, որ Թուրքիան է վերցնում այդ տարածաշրջանը։ Տեսեք, նախ ես կցանկանայի ֆիքսել, որ ինձ թվում է Միացյալ Նահանգները հասկանում են, որ իրենց համաշխարհային հեգեմոնիան այլևս ավարտված է, որոնք դա հասկանում են բոլորը, թե հանրապետականները, թե դեմոկրատները, դա ֆիքս ենք։ Հետևաբար ակնկալել, որ նույնիսկ Բայդենի հաղթանակի դեպքում Միացյալ Նահանգները կփորձի հետ գալ 91-2008 թվականների վիճակին, երբ կար բացարձակ հեգեմոն գլոբալ հարաբերություններում, և նա կարճ ասած անում էր այն, ինչ ցանկանում էր, հիշենք Հարավսլավի ռմբակոծումները 99 թվականին, ներխուժում Իրաք և այլն, այդ դարաշրջանը ավարտված է, և նաև Արցախում ռազմական գործողություններ վերսկսում անուղղակիորեն, բայց կապված է այդ գլոբալ փոփոխության հետ։ Այսինքն, երբ չկա համաշխարհային հեգեմոն, սրվում է պայքարը տարբեր տարածաշրջաններում տարածաշրջանային հեգեմոնիայի համար։ Սակայն ակնկալել, որ Միացյալ Նահանգները կարողանա հետ գալ 91-2008 թվականների վիճակին, իրատեսական չէ,
Մյուս կողմից, եթե ընտրություններում հաղթում է Բայդենը, իսկ այս պահին կարծես թե 60-40-ի հարաբերակցությամբ Բայդենի շանսերն են ավելին գնահատվում, ապա եթե նայում ենք Բայդենի արտաքին հարաբերությունների գծով խորհրդականների և հենց 3 Բայդենի առած հայտարարությանը, նրանք գտնում են, որ Տրամփի սխալը նա էր, որ չափից դուրս մեծ ուշադրություն էր հատկացվում Չինաստանի դեմ պայքարին և որոշակի ավելի քիչ պայքար են բերում Ռուսաստանի դեմ։ Բայդենը և նրա թիմը գտնում են, որ Ռուսաստանը նույնքանով վտանգավոր է Միացյալ Նահանգների համար, որքանով Չինաստանը, իսկ երեկ ընդհանրապես Բայդենը հայտարարել էր, որ Ռուսաստանը թիվ 1 սպառնալիքն է, իսկ Չինաստանը հիմնական հակառակորդը։ Հետևաբար մենք պետք է հասկանանք, որ եթե հաղթում է Բայդենը, ապա շատ ավելի կոշտ քաղաքականություն է վարվելու Ռուսաստանի դեմ, այդ թվում առաջին հերթին հետխորհրդային տարածաշրջանում նաև Հարավային Կովկասում Ռուսաստանի դերի նվազման ուղղությամբ։ Փորձենք հասկանալ, որ պետությունների օգնությամբ Թուրքիան կարող է Միացյալ Նահանգները կարող է Հարավային Կովկասում Ռուսաստանի դերը նվազեցնել։ Նույնիսկ եթե Բայդենը ինտերվելուց հետո ինչ-ինչ պայմաններով Իրանի միջուկային համաձայնագիրը վերականգնվի կամ Միացյալ Նահանգները վերադառնա Իրանի միջուկային համաձայնագրին, պարզե, որ խորքային իմաստով ԱՄՆ Իրան ռազմավարական դաշինքից մենք դեռևս տասնյակ տարիներով հեռու ենք։ Հետևաբար իմ գնահատմամբ, եթե ընտրվում է Բայդենը, ապա ճնշումը կմեծանա Թուրքիայի նկատմամբ, մասնավորապես Էրդողանի նկատմամբ։ Նրանք փորձեն կամ Էրդողանին, այսպես ասենք, ամբողջովին հետ բերել պրոարևմտյան ճամբար, կամ ամեն ինչ կանեն Էրդողանից ազատվելու համար, բայց անկախ նրանից հիմա Էրդողանին կհամոզեն, թե Էրդողանի փոխարեն այլ մարդ կգա, իմ գնահատմամբ Բայդենի հակառուսական կոչ քաղաքականության առաջնագիծը Սևծովյան տարածաշրջանում եւ Հարավային Կովկասում լինելու է Թուրքիան։ Էրդողանի հետ, կամ եթե նրան չհաջողվի համոզել կամ ստիպել, ապա նաեւ առանց Էրդողանի։ Ընդ որում այստեղ տարբեր հնարավորություններ կան, ճիշտ է, Թուրքիայում ընտրությունները 3 տարի անց են 2023-ին, բայց չի բացառվում, որ տնտեսական վիճակի վատթարացմամբ Միացյալ Նահանգները փորձեցի հասնել Թուրքիայում արտահերտ ընտրությունների եւ այդ ճանապարհով Էրդողանին իշխանությունից հեռացնել։ Ներքաղաքական գործընթացներ սրելով։ Այո, ներքաղաքական գործընթացներ սրելով, որովհետեւ չեմ կարծում, որ նրանք 3 տարի սպասեն, մինչև 2023 թվականի ընտրություններում ենթադրաբար Էրդողանը դիրքեր զիջի։ Հետևաբար կամ պետք է հասնել Էրդողանի օրոք վերջինիս քաղաքականության փոփոխմանը, այսինքն, այսպես ասենք, այդ երկու աթոռների վրա նստելու քաղաքականությունը, որը արդեն 4 տարի է Էրդողանի մոտ շատ հաջողությամբ ստացվում է, ի դեպ, կամ կփորձեն ունենալ Թուրքիա արդեն շատ ավելի պրոարևմտյան ղեկավարով, բայց ամեն դեպքում, անկախ որ տարբերակը կընտրվի, իմ գնահատմամբ, եթե հաղթում է Բայդենը, ապա Միացյալ Նահանգները շատ ավելի կոշտ քաղաքականություն է վարելու Ռուսաստանի նկատմամբ, եւ ես այլուշ, քան Թուրքիան է, գոնե Հարավային Կովկասում եւ Սևծովում, որը կարող է այդ պայքարի առաջամարտիկներից մեկը դառնալ Միացյալ Նահանգների համար, չեմ տեսնում։ Սակայն անգամ եթե այդ սցենարով լինի եւ հաղթի Բայդենը, ապա դա երկարաժամկետ կտրվածքով է լինելու, որտեղ հսկայական մի ամբողջ վարչակարգ է փոխվում, մի ամբողջ համակարգ է փոխվում եւ ինչպես գիտենք, դա դանդաղ կոտ մեքենա է։ Այսինքն երկարաժամկետ կտրվածքում մենք պետք է միայն ակնկալենք սեփական պաշտպանության բանակի վրա մեր հույսները դնելու, որտեղ շատերը օրինակ այսօրին հիշում են նաեւ Իսրայելի օրինակը, երբ 1973 թվականին շատ ավելի վատ իրավիճակում է գտնվել Իսրայելը։ Ես նման զուգահեռներ չեմ անցկացնում, իհարկե շատ լավ է համատվել Իսրայելի հետ, բայց ամեն դեպքում մենք պետք է ֆիքսենք, որ առաջին Իսրայելը ունի միջուկային զենք, եւ ենթադրում եմ, որ 73 թվականին էլ ուներ, իսկ ինչը նշանակում է, որ նա ունի զսպման շատ հաջոր գործում։ Այսինքն արաբները գիտեն, որ եթե, այսպես ասենք, նրանք փորձեն գրավել Երուսաղեմը կամ Թել Ավիվը, ամբողջ տարածաշրջանը կոչնչանալ միանշանակ։ Հիմա եթե մենք ունենանք միջուկային զենք, մենք էլ կունենանք կարմիր գիծ, եւ Թուրքիան կասենք, եթե դու այդ միջուկային զենքը հանձնես, խնդրեմ, 20-25 ռոպեում, ասենք Ստամբուլի 20 միլիոն բնակիչներից 10 միլիոնը կսպանվի։ Հավատացնում եմ ձեզ, դա բավականաչափ զսպիչ դեր կունենար ցանկացած պետության համար, այդ թվում նաև Թուրքիայի։ Դա չկա։ Երկրորդ, չմոռանանք, որ ամեն դեպքում ամեն տարի, ինչքան գիտեմ, միայն 3 միլիարդ դոլար օգնություն Միացյալ Նահանգներն է տալիս Իսրայելին։ Գուցե թվերը մի փոքր հստակ չեմ ասում, բայց ամենևս հաստատ մի քանի միլիարդ դոլարի օգնություն միայն Միացյալ Նահանգները տալիս է Իսրայելին, դա պետական մակարդակով։ Որքան գումար է գալիս Իսրայելին հրեական տարատեսակ սփյուռքից, հաստատ էլի տարեկան միլիարդավոր դոլարներ։ Հիմա ես վերջին թվերը չեմ նայել, բայց կարծես թե համահայկական ֆոնդում մոտավորապես 130 միլիոն դոլար է հավաքվել, գուցե 140 միլիոն։ Եվ դա մեկ ամսվա ընթացքում։ Այնպես որ այս առումով մի քիչ հայմատությունները ինձվում է ոչ այնքան տեղին են։ Մյուս կողմից, ինչքանով մենք պետք է հույսերս մեր վրա դնենք, իհարկե պետք է դնենք, սակայն մենք պետք է հասկանանք նաև, որ մեր դեմ իհարկե կռվում է Ադրբեջանը, բայց կա Թուրքիայի բավականաչափ ակտիվ ներգրավում։ Ես իհարկե չի ասի, որ Թուրքիան իր ամբողջ ռազմական ներուժով պայքարում է Հայաստանի դեմ, դա այդպես չի։ Բայց նույնիսկ Ադրբեջանը գումարած Թուրքիայի ակտիվ ներգրավում, իսկ դա ներառում է թե զենքեր, խորհրդականներ, վարձկաններ եւ այլն, մեր համար ոչ այնքան ուժերի լավ կամ բարենպաստ հավասարակշռություն է ստեղծում, հետեւաբար նաեւ դիվանագիտություն ակտիվ պետք է մտածի, այսինքն մենք չպետք է ուրախանանք։ Մենք ուզում ենք ասել, չպետք է ուրախանանք, որ այո, մենք, չգիտեմ, 2.700.000-ով Հայաստանը մեծ վճռականությամբ կռվում է 90 միլիոնանոց Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Դա, անկեղծ ասած, ռազմաքաղաքական կամ ռազմավարական առումով այնքան էլ ուրախանալու բան չի։
Պետք է մտածել, որ ինչու այդպես, որովհետև իրականում դա լավ չի, բոլորն են հասկանում, որ եթե 2.7 միլիոնանոց պետությունը, ես սիմվոլիկ եմ խոսում, էլի, եթե 2.7 միլիոնանոց կամ 3 միլիոնանոց պետությունը կրվում է 90 միլիոնանոց պետության դեմ, միայնակ եւ ասում է տարիներ շարունակ կկրվեն, ուրեմն այստեղ ինչ-որ բան են չէ։ Որոգությամբ նորից եմ ասում, երկու բան կա, որ կարող է Թուրքիան կանգնեցնել։ Առաջին տնտեսական պատժամիջոցներ, բայց այստեղ ԱՄՆ-ի եւ Եվրամիության հետ կապված իմ հույսերը այնքան էլ հստակ չեն։ Եվրամիությունը շատ բարձ կառույց է, 27 պետություն, տարատեսակ շահեր, Միացյալ Նահանգներն էլ ես նշեցի, եթե տեղի ունենում վարչակարգի փոփոխություն, դուք ճիշտ եք, նախ նոր նախագահ լիազորությունները ստանալու է միայն ստանձնելու է միայն հունվարի 20-ին։ Այսինքն դեռ 3 ամիս կա։ Դրանից հետո պետք է լինի ինչ-որ բարձ process պաշտոնների նշանակման, սենատ, մենք նույնիսկ դեռ չգիտենք սենատում դեմոկրատները մեծ ամաստություն կունենան, թե հանրապետականները կպահպանեն մեծ ամաստությունը, դա իր հերթին կարող է բարդություններ առաջացնել Բայդենի համար որոշ պաշտոնների նշանակման գործում։ Հետևաբար, ինչպես ասում էին, գնահատման բուզենք թե չուզենք, ամեն դեպքում թերևս պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկել մեր ռազմավարական դաշնակցի կամ Ռուսաստանի հետ ինչ-որ փոփոխությունների հասնելու համար։ Այս պահին, սակայն, Ռուսաստանը եւ մեր շահերը գրեթե 100%-ով համընկնում են, որտեղ Ռուսաստանը եւս շահագրգռված չէ, որ Հայաստանը պարտվի։ Սակայն միևնույն ժամանակ Ռուսաստանը շահագրգռված չէ, որ Հայաստանը հաղթի։ Տեսեք, ինչու՞ մեջ շահագրգռված Ռուսաստանը։ Այն, որ Ռուսաստանը շահագրգռված չէ, որ Հայաստանը պարտվի, բայց մենք պետք է հասկանանք, ֆիքսենք, ինչ ենք հասկանում Հայաստանի պարտություն ասելով։ Եթե Հայաստանի պարտություն ասելով ասում ենք, որ ադրբեջանական սիմվոլները մտնում են Ստեփանակերտ, դրանով Ռուսաստանը շահագրգռված չէ հաստատ, որտեղ անկախ նրանից, ինչքան էլ ասենք, որ Ռուսաստանի անվտանգային երաշխիքները վերաբերում են միայն Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններին, այդ սցենարի դեպքում բոլորը կհասկանան, որ հարավային Կովկասում թիվ 1 ուժը Թուրքիան է, ոչ թե Ռուսաստանը։ Սակայն դա ձեռնտու չի, բայց օրինակ համար արդյոք Ռուսաստանին ձեռնտու է կամ ձեռնտու է, որպեսզի վերականգնվի կամ պահպանվի այն շփման գիծը, որը կար սեպտեմբերի 26-ի երեկոյան։ Ես իրականորեն կասկածում եմ, բոլորս գիտենք, որ ռուսները իրենք են մեզ բազմիցս առաջարկում, որպեսզի գոնե մենք համաձայնվենք եւ ստորագրենք Կազանի փաստաթղթի փոփոխված տարբերակը կամ Լավրովի պլանը, որով 5 շրջան, այսինքն Աղդան, Ջեբրայիլ, Կուբաթլու, Զանգելան, Ֆիզուլի վերադարձնում ենք Ադրբեջանին ռուս խաղապահների եւ Ադրբեջանի նկատմամբ Ռուսաստանի ազդեցության մեծացման ուղղությամբ։ Հիմա Ադրբեջանը այդ ծրագրին համաձայնել թե չէ, դժվարանում եմ ասել, բայց հստակ է, որ գոնե 2016-ի ապրիլից հետո այդ ծրագիրը մեր կողմից մերժվել է։ Վերջին անգամ կարծես թե 2020-ի ապրիլին Արգոս նախարարության խոսնակը հայտարարեց, որ փուլային տարբերակ անընդունելի է եւ այնինչ քննարկվել է մինչեւ 2018-ի ապրիլ, մեր համար ընդունելի չէ։ Հետևաբար, երբ ասում ենք շահերը 100%-ով համընկնում են, այստեղ մի փոքր բարդ է, նորից եմ ասում, Արցախի Հանրապետության վերջնական կորցանում եւ Ստեփանակերտի գրավում հաստատ ռուսները թույլ չեն տա։ Կամ առնվազն կփորձեն թույլ չտալ, լավ, այսպես ասեմ, բայց նրանք ունեն հնարավորություններ դա թույլ չտալու։ Բայց արդյոք ցանկանան, որպեսզի մենք վերականգնենք սեպտեմբերի 26-ի երեկոյան շփման գիծը, էականորեն կասկածում եմ։ Բայց այդ չմոռանանք, որ հիմա քանի որ կա պատերազմ եւ պատերազմի ամեն օրը Ադրբեջանի հանդեպ մեծացնում է Թուրքիայի ազդեցությունը Ադրբեջանի նկատմամբ, դա ինչ-որտեղ նաեւ սահմանափակում է Ռուսաստանի լծակները, որտեղ այլ բան է գնալ հարցի կարգավորման Լավրովի պլանի ստորագրմամբ, ունենալ ռուս խաղապահներ, փաստացի ունենալ ռուսական ռազմաբազա Ադրբեջանում եւ շատ մեծ լծակներ Ադրբեջանի նկատմամբ, այլ բան է ունենալ պատերազմ եւ օրստորե Ադրբեջանի նկատմամբ մեծացող Թուրքիայի ազդեցություն։ Ադրբեջանը սպառում է նաեւ թուրքական ռազմաբազայի տեղակայմամբ։ Այո, դե իրատեսական դա առաջին չեմ համարում, չնայած մենք չգիտենք ռազմական գործողությունները ինչպես կգնան, բայց եթե փորձեմ ամփոփել, առաջին ցավոք սրտի ինձ թվում է մենք հայտնվում ենք մի վիճակում, որ այս պատերազմը կարող է նաև բավականաչափ երկարել, գուցե ոչ նույն ինտենսիվությամբ, ինչ որ նախորդ մեկ ամսում էր, բայց թեկուզ պակաս ինտենսիվությամբ, բայց ոչ այնպես, ինչպես 94-ի մայիսից մինչև 2016-ի մարտներ կամ 2016-ի ապրիլից մինչև 2020-ի օգոստոսներ, այդ գործընթացը կարող է բավականաչափ երկար տևել, որտեղ մի կոմից նորից եմ ասում, հասկանալ է, որ մենք ամեն ինչ անելու ենք մեզ պաշտպանելու համար, Ռուսաստանը շահագրգռված չէ, որպեսզի վերջնականապես մեզ տապալեն, սակայն եթե շահագրգռված չէ նախքին գծի վերականգնումը, Թուրքիան կցանկանար անընդհատ իր ազդեցությունը մեծացնել, այդ դեպքում ռազմական գործողությունների թեկուզ պակաս ինտենսիվությամբ շարունակումը նրա շահերից բխում է։ Եթե Միացյալ Նահանգներում ընտրվում է Բայդենը եւ Թուրքիան դառնում է պրոամերիկյան, Ռուսաստանի համար երկրորդ Դոնբաս ստեղծելը բխում է Միացյալ Նահանգների շահերից, այստեղ կան Թուրքիայի արաբական թշնամիներ, արաբական Միացյալ Էմիրություններ, Սաուդյան Արաբիա, Եգիպտոս, Ֆրանսիա, որոնք նույնպես գուցե կցանկանան Թուրքիային ինչ-որտեղ դաստալ հարավային Կովկասում։ Եթե այս բոլոր գործոնները նայում ենք, ցավոք կարող է լինել մի իրավիճակ, երբ աշխանաբար մենք կամ գոնե Արցախի Հանրապետությունը մոտենա ինչ-որ Սիրիայում տիրող իրավիճակին, երբ տարբեր արտաքին ուժեր պատրաստ են մատակարարել զենք, գուցե նաև մարդկային ռեսուրսներ, այսպես ասենք, այդ ցածր ինտենսիվությամբ երկարաժամկետ հակամարտություն պահպանելու համար։ Ցավատագույն սցենարը կլինի Արցախի համար, բայց դա բացառապես ցավոք չի կարելի։
Շնորհակալություն հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք Քաղաքական գիտության Հայաստանի ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանի հետ։ Գլխավոր իրադարձությունների շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։